Բենյամին Ազատանու Լուսակերտ գյուղերի բնակիչները արդեն երկրորդ անգամ օրվա մեջ փակում են Գյումրի-Երևան ճանապարհը։ Նրանք մի անգամ մեքենաներով էին փակել ճանապարհը դեպի Երևան։ Պահանջել էին Շիրակի մարզպետին ներկայանալ։ Մարզպետն էր ներկայացել եւ ոստիկանների հորդորներով ճանապարհը բացվել էր։ Հիմա նորից ճանապարհը փակվել է արդեն նստացույցով։ Մարզպետն եկավ, հանդիպեց միջպետական ճանապարհը փակած բնակիչներին, հորդորեց ճանապարհը չփակել, գնաց։ Ժողովուրդ, ձեր պահանջն եղավ, մարզպետն եկավ։ Մարզպետն եկավ, դուք եք գնացեք։ Մարզի գյուղաբնակները, սակայն, այն դժտվելի էին, նրանք նորից փակեցին ճանապարհը, պահանջելով ազատ արձակել Նիկոլ Փաշինյանին։ Մեր պահանջը մեկն է. Ազատ թողեն, մենք մեր շահերը պաշտպանենք ու ազատ արձակեն Նիկոլ Փաշինյանին։ Դատողաբար մոտիկանան մեր պահանջներին։ Ոչ մի բռնություն։ Մայրուղու այս հատվածը բացելուց հետո ժամեր անց բնակիչները փակեցին նաև Գյումրի-Երևան ճանապարհը, այս անգամ Ազատանի հատվածում։ Ճանապարհները փակելուց հետո երեկոյան ակցիայի մասնակիցները ավտոյերթով արդեն Գյումրիում էին։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։